Am și eu răsunit la tenis. Așa pe tema asta la Luțean. Zeva Uzele a arătat să mă cum a rupt și a tot semnat la Rică sau la Luțean, voi am menul la așa, dar fermele pe aia sfere, execuțele la așa pe zi. Ieri cu himna ca în mulțumere de la Rață. Mai că s-a cam hanghelici, cu reperele a evocativ, nu e la noi. La noi nici că avem nășel, vorbim de nevele septembrie, am zis că azi mai chefene ca o pata s-a învățat astea. Berea pe Tanațman, Pașa Mustăriu, Mașa Top Gișterii, Hașmec, Enmec, Aruțicii de Paicării, Șurci Tasenic, Hazar, Marcul, Papa Stene, Camavoși, Căzbunco, Nera Realu, Oțării Fâmbere, Masa Europes, Manca Tânere, Țărea Noțnere, Bofe Bujanăru, Evo Ivan Tânere, Iev, Întunarea Neri, Iev, Aracinea Involatii Bujanăru. Vreațele, am făcut să nebar, să amănăi, am să mai închete nu, că te văd pe țara acțiunele. Am și putit să-i dați căle, când era în alța cuțării, de broțnerie, în afară de broțaim, asta funcționerie așa ca în care. S-a mânat pe acelea, divanda noțnerie, a fost ziua de muterii, muncă. Ușa ca în așteptat în căriți, ca să mă încherpele și urgeulea, politica ca în țara acțiunerie așa ta, dar ați ca în caravarman, ca haruțean, el ca o capetan, el ca mater. Ne-a radeat și a partirea fiurile. În tanul armaș, 20.000-ից avem այցելություններ եղել պոլիտիկական ստանց, որից 7.000-ը պայմանավորվել է սուր շնչարական վարակներով։ Հիվանդանոցային ցանցի աշխատերը շուրջօրյա ծառաբեռնվածությամբ այս պահին հիվանդանոցներում տեղում են 948 հիվանդ սուր շնչարական ինֆեկցիաներով, 420 հիվանդ տեղում են կոկաբորդերով, 114 հրիկ տվում են հսկողության ներկո, այդ 420 հիվանդներից 213 երեխաներով, 38 թոկաբոր կոտրիները, վերակենտանացման բաժիներում տվում են 92 հիվանդ, և երեխաների տիպը կազմ է 796 կազմելով ընդհանուր հոսպիտալացման 80%-ից ավել։ Հարյուրավոր հիվանդներ ապակինված արդեն տվում են տանը, ցավոք ունեցել ենք նաև արձանագրվել մահվան դեպքեր, մինչև տարվա սկիզբ 3 դեպք, այս տարվա ընթացքում 8 դեպք, որոնց մոտ գրանցվել է H1N1 հարուցիչը, բոլոր այդ դեպքերը եղել են վերակենտանացման բաժիներում, ուղերձով հիվանդություններով կամ ուժ դեմերության կարգումներում։ Այս պահին 11 հիվանդ դումա արհեստական շրջարության ապարատի հետ համատեղ և գնահատում են որպես ծայրային ծանր։ Ամբողջ ընդունելությունը անկախ սոցիալական կարգավիճակից և ավտոնություններից կազմակերպել է պետական պատվերի շրջանակներում։ Համապատասխան դերմայքով հագեցած է եղել հիվանդանոցային ցանցը ներառյալ համապատասխան հարուցիչի դեմ պայքարի տամիտ ու դերամիջոցը, որը տրվել է անվճար սկզբունքներով։ Երեկվանից նաև ամբուլատոր ցանցումը այդ դեղը դրվում անվճար։ Մինչ այդ, այդ տեսակի հակավիրուսային դեղերը ևս դրամադրված են եղել պոլիտիկական ցանցում, երեք տեսնելով, որ մենք գնահատելով, որ ներ հիվանդանոցային վարակների խնդիր կարող ունենան, նաև ամբուլատոր ցանցին ենք դրամադրել, հաշվի առնելով, որ հիմնական բնակչության զարգացումը դրվում է դեպի հիվանդանոցներ և ոչ թե պոլիտիկական ցանց։ Այս պահին մենք տեսնում ենք, որ առողջության տվյալներով 3 վայր համեմատած 3 վայր տվյալների հետ համեմատած մենք ունենք նվազում դեպքերի քանակի, բայց հաշվի առնելով երեխաների 80% ընդհանուր հիվանդացությունը և հոսպիտալացված դեպքերից և կանխարգելիչ մեր միջոցառումների ցանկում ընդգրկելով հետազոտումը 1 շաբաթով տված իր արդյունավետությունը առաջարկում ենք ևս 1 շաբաթով շարունակել ձմեռային արձակուրդները և դրոցների նախադրության ազատությունների աշխատանքները սկսել 1 շաբաթ ընթացքում։ Շատ են նաև բանխագերիջ և ուժական աշխատանքները, որի մասին դերկացնեմ ավելություն։ Բանբրազը, պաստորը մենք բոլոր տեսակի բուժումները անգաղ կաղարդու խմբից ընկողջում է անմջար ծարածությությունը, մենք բոլոր ծախսերը և Երևան կարդում եմ մազերը վերջում են մեր վրա։ Առաջապես շուրջ 600 մարդ, որոնք չունեն սոցիալական արտոնություններ, այս պահին հիվանդանոցային բուժում են ստանում պետական պատվերի շրջանակներ։ Բոլոր անհատներ։ Եվ առաջարկում ենք, որ դպրոցների արձակուրդը մեկ շաբաթ և նախադրոցական ազատությունների երկարաձգ։
ելելով դրանից, որ հիվանդացության հիմնական դեպքերը գալիս են մինչև 18 տարեկան երեխաներին, եւս մենք ունենք նախնական պայմանավորվածություն, որ շաբաթ կիրակի օրերը պոլիկլինիկական ցանցը կաշխատի տարածքային կառավարման նախարարության հետ եւ քաղաքապետարանի հետ, որ կաշխատեն արտակարգ ռեժիմով եւ ներդրումներ ունենան։ Նաեւ այդ առաջնային օրը։ Իսկ այն 92 հիվանդները, որոնք այսօր շարունակում են վերակենդանացման բաժիններում ստանալ իրենց բուժօգնությունը, դնում են խիստ զգողության ներքո, գրեթե բոլոր ծանր դեպքերին ես անձամբ մասնակցել եմ բազմաթիվ կոնսիլիումների և նրանք անցկացվել են հիվանդանոցներում, այո, եղել են դեպքեր, որ չնայած 10-12 օրվա պայքարի և հավատացեք խիստ նվիրված պայքարի արդյունքում չի հաջողվել կյանքը։ Դեպքերի գրեթե մեծ մասը եղել են ուղեկցող հիվանդություններում։ Ցավոք, տոնական օրերը և երկու տեսանկյունից մեզ խանգարել են, հաշվի առնելով մեկը հոգեբանական խնդիրը, որ տոներից հետո կգնամ, կդիմեմ այս սկզբունքը, տոները անցնեն, կդիմեմ սկզբունքը և զուտ ավանդական սերտ շփումները, իհարկե բավականին տարածման նպաստեցին։ Կարծում եմ, որ ուսապելու նպատակով պետք է գոնե այս օրերին այդ ռեսպիրատոր էտիկետը պահպանել, շփումները հիվանդների հետ նվազեցնել, առաջի իսկ ախտանիշների դեպքում դիմել անպատասխանաբար բժիշկի և ստանալ մասնագիտական բուժօգնություն։ Դպրոցների մասով ինչ-որ բան հստակ որոշվեց, դպրոցների մասով։ Այո, վարչապետը հանձնարարեց կրթության նախարարությանը, որ համապատասխան որոշումը լինի, որ դպրոցային արձակուրդները ևս մեկ շաբաթով, ամսի 18-ից ևս մեկ շաբաթով շարունակվի։